Արտաքին գործերի նախարար Ֆրանսիայի երկու անգամ տարվա ընթացքում կրկին այցելել է Հայաստան, տեղի ունեցել Հայաստանի մեր կողմից ԿԳՄՍ-ը եւ իրենց կողմից մշակույթի նախարարների փոխայցեր, պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյան, բաժնի խորհրդանական մակարդակով տարվա ընթացքում եւ նաեւ ռեգիոնների մակարդակով եւ մեր կողմից մարզային այցելությունները կրկին շատ մեծ թիվ են կազմում։ Սյունիքի մարզի աշխարհակահական խոցելության համատեքստում Ֆրանսիան կարևոր որոշում է կայացրել, օգոստոսին հայտարարեցին, որ հիպատոսական գրասենյակ են բացելու Գորիսում։ Ֆրանսիան Հայաստանում բացվեց Ֆրանսիայի պաշտպանական առաքելություն, այսինքն ռազմական կցորդի ինստիտուտի հաստատման մասին է խոսքը։ Տնտեսական հարթություն, տնտեսական ուղղություն, մենք ինտենսիվորեն շարունակում ենք հայ-ֆրանսիական տնտեսական համագործակցության ընդլայնված ուղված 21-26 թվականների ճանապարհային քարտեզը, քարտեզի շուրջ քննարկումները։ Մի շարք ընթացիկ ծրագրերից մեկտեղ էներգետիկայի ոլորտում Ֆրանսիայի ֆինանսական աջակցությամբ սեպտեմբերի 13-ին Երևանյան լճի վրա բացվել է տարածաշրջանում առաջին և միակ առայժմ լողացող ֆոտովոլտային կայանը։ Ցուցահանդեսը ցուցանշել Հայաստան-Գերմանիա հարաբերություններ 2023 թվականը իսկապես աննախադեպ էր Հայաստանի եւ Գերմանիայի միջև բարձր մակարդակի շփումների առումով։ Պետք է արձանագրել, որ տարվա ընթացքում Գերմանիան միացավ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման միջնորդական ջարքեր գործադրող երկրների խմբին։ Նախ Օլաֆ Շոլցը հունիսի 1-ին Քիշնևում մասնակցեց արդեն նշածս հնգակով հանդիպանը եւ ապա հոկտեմբերի 5-ին Գրանադայում եւ քարակոմ հայտարարության ստորագրող կողմը ստեղծան Գերմանիայի կանցլեր եւ Գերմանիան 2023 թվականի ընթացքում աշխատանքային այցով Գերմանիա այցելեցին վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ՀՀ նախագահ Վահագն Խաչատուրյանը, ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը, ես վարչապետ եւ նախագահ իրենց գործընկերների հետ ունեցել են նաեւ հեռախոսազրույցներ։ Տեղի ունեցել ԳԴՀ արտաքին գործերի նախարար Ալենա Վերբոկի աշխատանքային այցը Հայաստան։ Միջկառավարական բանակցություններն անցկացվել ֆինանսական եւ տեխնիկական համագործակցության շուրջ։ Հայաստան միացյալ թագավորություն Մեծ Բրիտանիա հետ եւս այս տարին արաբեսյան արմով եւս այս տարին աննախադեպ էր։ Հայաստան այցելեց Եվրոպայի հարցերով նախարար Լեո Դոքերտին։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Միրզանի եւ Մեծ Բրիտանիայի միացյալ թագավորության Եվրոպայի հարցերով նախարար Լեո Դոքերտի հանդիպմամբ Լոնդոնում հիմնադրվեց միացյալ թագավորությունը Հայաստանի Հանրապետություն ռազմավարական երկխոսությունը, ընդունվել է համատեղ հայտարարություն հանդիպման արդյունքում։ Անվտանգության խորհրդի քարտուղար պարոն Գրիգորյանը այցելել Մեծ Բրիտանիա։ Հայաստան-Եվրոպական այլ երկրներ, նախագահ Վահագն Խաչատուրյանի այց Էստոնիա է տեղի ունեցել։ Տարվա ընթացքում Էստոնիայի եւ Հայաստանի արտաքին գործերի նախարարներն են հանդիպել եւ հեռախոսազանգեր ունեցել։ Նախագահը պաշտոնական այցով այցելել է Լիտվա, Իտալիա, վարչապետ Փաշինյանը պաշտոնական այցը կատարել Չեխիա։ Ես պաշտոնական այցով եղել եմ Մալթայում եւ Ռումինիայում։ Ավելորդ է նշել, որ բնականաբար նաեւ միջազգային հարթակներում շատ ակտիվ շփումներ հանդիպումներ են եղել եւ վարչապետի մակարդակով եւ ինվար մակարդակով մեր զանազան եվրոպական երկրների գործընկերների հետ։ Ես անդրադարձա մասնավորապես միայն երկկողմ այցերին։ Հայաստան են ժամանել պաշտոնական աշխատանքային այցերով Սլովենիայի ԱԺ նախագահ, Հունգարիայի փոխվարչապետ, Սուրբ Աթոռի պետքարտուղար, Լիտվայի վարչապետ, Խորվաթիայի, Լյուքսեմբուրգի, Հունգարիայի, Բելգիայի, Ֆրանսիայի դեպքում երկու անգամ Գերմանիայի արտաքին գործերի նախարարներ, Իտալիայի մշակույթի նախարար, Իտալիայի զնված ուժերի գլխավոր շտաբի պետ,
եւ այլ գործընկերներ։ Բելգիայի Հայաստան կատարած այս ընթացքում պաշտոնապես ազդարարվել է Հայաստանում Բելգիայի թակավարության ռեզիդենտ դեսպանության բացման վերաբերյալ։ Տեղ ունեցել ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակության այց Լեհաստան